Ողջույն բոլորին, շարունակեմ կոլեգաներիս խոսքը, կոնկրետ այս պահին ուզում եմ ներկայացնել մեր ՍԵՊ-ի շրջանակներում կազմակերպած ծրագրերից մեկը՝ զբոսաշրջային օշականը։ Ինչպես թիմակից Արինեն նշեց, մենք շատ կարևորում ենք հենց մարզային ծրագրերը, քանի որ Երևանում եւ մեծ քաղաքներում շատ բաներ են տեղի ունենում։ Մենք որոշեցինք նաեւ ինքնակրթումը տարածել դեպի մարզեր։ Եվ առաջին նախագիծը, որը արեցինք մեր օշականի համագործակցության հետ միասին, էր եւ կոչեցինք զբոսաշրջային օշական։ Հիմա կներկայացնեմ, թե ինչու զբոսաշրջային։ Մենք Արինեն նշեց, որ մահամայքների կարիքները միավորում ենք մասնագետների հետ, որովհետև մենք ունենք մասնագետների մեծ թիմ, որը օրեցօր ավելանում է, եւ ունենք կարիքներ, հա, օրինակ ինչպես ստացվեց օշականի օրինակով սապորտեն պատմել։ Մենք կապ հաստատեցինք օշականի մշակույթի տան տնօրինության հետ եւ խոսեցինք իրենց հետ, թե ինչի կարիք դուք ունեք։ Իրենք ունեն բազմաթիվ դասընթացներ իրենց մոտ եւ ուզում ենք հասկանալ, թե ինչի պակաս կա, ինչ մասնագետների պակաս կա, ինչը կուզեն զարգացնել։ Իրենք նշեցին, որ ունեն զբոսաշրջության պակաս։ Եվ մենք որոշեցինք, որ մտցնենք այդ դասերը մշակույթի տուն։ Հիմա մենք արդեն մոտ 2 ամիս է այս դասընթացները անցկացնում ենք օշականում։ Այս պահին երեխաները սովորում են զբոսավարություն, էքսկուրսավարություն եւ tour management։ Այսինքն իրենք զրոյից սովորում են, թե ինչպես պետք է tour կազմել, ինչպես պետք է աշխատի զբոսավարը, որպեսզի դա լինի գրագետ, հա, ոչ թե ուղակի գնաց պատմեց ինչ որ մի բան, այլ գրագետ աշխատանք։ Ինչպես tour-ը կազմել այնպես, որպեսզի տուրիստը, ինչպես իմ ቱրիզմի դասախոսներից մեկն է ասում, ասում հիշեք, որ ቱրիզմը մարդ է, վերջի վերջո ቱրիստը մարդ է, մի տանջեք այդ մարդուն, տարեք այս կողմից այն կողմ, որ ինքը իսկապես վայելի իր հանգիստը, որովհետև ինքը վերջապես եկել է հանգստանալու, չի եկել տեսաժան վայրերը հիմնականում տեսնելու։ Եվ ቱրիզմից բխեց նաև լեզուների իմացությունը՝ անգլերեն եւ ռուսերեն։ Այս պահին օշականում երեխաները անցնում են նաև լեզուներ՝ անգլերեն եւ ռուսերեն, ու հետեւաբար, որպեսզի զարգացնեն իրենց ቱրիզմի ոլորտը, պետք էր SMM։ Մենք ունենք հրաշալի SMM-ի մասնագետ, որը իրենց հետ անցկացնում է SMM-ի դասընթացներ եւ երեխաները ամբողջությամբ իրենք են վարում բոլոր իրենց էջերը։ Այստեղ ուզում եմ ներկայացնել եւ նշել այն կետը, որ մեզ համար շատ կարեւոր էր չլինել ինչ որ հերթական ծրագիր, որը գնում է դասընթացներ է անում ու հետո մոռանում է այդ երեխաների մասին։ Հետո ինչ եղավ իրենց հետ, ինչ որ բան արեցին, չարեցին, չի կարեւորվում։ Մենք որոշեցինք, որ ամեն մարզում մենք որպես արդյունք ունենանք երեխաների կազմած ծրագիր, հա, այդ իրենք ինչ որ պրոյեկտ անեն իրենց ձեռքով զրոյից, ու այս պարագայում, օշականի պարագայում դա եղավ հենց tour-ի նախագիծը, եւ երեխաները իրենց դասախոսների, դասատուների օգնությամբ, tour manager-ի եւ զբոսավարի օգնությամբ կազմել են արդեն tour դեպի օշական, որը անվանել են օշական not only մաշտոց։ Բացատրեմ, թե ինչու ենք այդպիսի անուն ընտրել բոլորով, որովհետև մաշտոցի, մենք օշականը ասոցացնում ենք միայն մաշտոցի հետ, եւ անձամբ ես անկեղծ ասած մաշտոցի հետ եմ ասոցացրել միշտ օշականը, որովհետև մեզ միշտ տանում են, երբ որ տարերը սովորում ենք, տարերի բուրակ տանում են մաշտոցի գերեզման, եկեղեցին ու վերջ, այդտեղ օշականի մասին գիտելիքները մեր փակվում են։ Մենք լինում ենք օշականը մի անգամ, ցենց ճիճկան դնում ենք, որ տարերը սովորել ենք, մաշտոցի գերեզմանը տեսել ենք ու վերջ, տեսնում օշական, բայց պարզվում է, որոշականում կան շատ հետաքրքիր տեղեր, ես էստեղ մի մասն եմ դրել ընդամենը։ Իդեպ, սա իրանց մշակույթի տունն է, երրորդ նկարում օշականի մշակույթի պալատն է, եւ ես միշտ մտածում եմ, ինչի են անվանել օշականի մշակույթի պալատ, որտեղ միշտ մշակույթի տունն է, հետո որ աստիճանները տեսա, հասկացա, որ իմաստ ուներ պալատ անվանել, ու ինքը շինությունը իսկապես շատ գեղեցիկ պահպանված շինություն է, որովհետեւ եթե չեմ սխալվում, Թամանյանի թորն է բանալել այդ դիզայները նախագծել, եւ մինչեւ հիմա շատ լավ պահպանվել է։ Այստեղ մի քանի նկարներ մեր դասերից, սա իրենց դասն է, մեզ համար tour էին կազմել երեխաները եւ տանում էին ցույց էին տալիս օշականի տեսաժան վայրերը, մեզ վրա փորձ էին անում, մինչեւ որ իրենց ամսի 3-ի tour-ը կլինի։ Սա հենց դասերից մեկի ժամանակ է, հենց այստեղ ռուսերենի դաս է անցկացնում, սա հենց մշակույթի պալատի սենյակներից մեկն է, ու այստեղ նույնիսկ կարող եք նկատել, որ բոլոր դասերը շատ պրակտիկ են, այսինքն մենք ոչ թե գնում ենք ռուսերեն անցնում ենք, չգիտեմ, 4 թեորիապես, հա, ռուսերեն են սովորում, այլ միանգամից երեխաները գալիս են, կանգնում են, սկսում են իրենց իրեր հետ ռուսերեն խոսալ, ասում ենք, այ պատկերացու դու ቱրիստ ես, դու հյուրատան ընդունարանի աշխատողն ես, ու միանգամից պրակտիկ սկսում են երեխեքը դուրս գալ իրավիճակից, ու ուզած արդեն սկսում են խոսալ ու սովորել։ Այս նկարում երեխաները կազմում են ծրագիր, իրենց խոսքն են կազմում, որպեսզի նկարեն վիդեո հրավեր օշականի tour-ին։
վիդեոն ոնց որ թե տեխնիկապես չստացվեց միացնել, բայց ունենք այդ հրավերը եւ այս օրը մեր ուրախ նկարը մեր երեխաների հետ գնացել էինք Harvest փառատոնին, վերջերս տեղի ունեցավ։ Իրանց համար շատ կարևորեցինք հենց փառատոնի մասնակցությունը, որպես էլի պրակտիկ դասեր սա իրենց համար, որովհետև փառատոն կարող են կազմակերպել նաև օշականում։ Իրենց համար լավ փորձ կլինի եւ նաեւ որպես համայնք կարող են ներկայանալ նման փառատոնին։ Օրինակ այս փառատոնի ժամանակ այն շատ համայնքներ, որոնք ներկայացրել են իրենց արտադրանքը, հա, մուրաբաներ, չրեր, թեյեր եւ այլ արտադրանքներ ու երեխաների համար շատ լավ օրինակ էր դա, որ իրենք մյուս տարի կարող են նման փառատոնների մասնակցել ու հիմիկվանից արդեն պատրաստվել իրենց համայնքը ներկայացնելուն։ Սա սոս ցանցերն են, որոնք հենց էլի երեխաներն են ստեղծել իրենց էջերը եւ նույնիսկ իրենք իրենց համար կայքն են պատրաստել։ Հիմա դեռ վերջնական աշխատանքներն են կատարվում կայքի վրա, բայց ամեն դեպքում մենք շատ գնահատում ենք, որ դա հենց իրենք իրենց ձեռքերով են անում, մենք պարզապես ուղղորդում ենք։ Մեր գլխավոր նպատակը մեր նախագծերում, որ մենք լինենք ուղղակի այդ ուղղորդողը, օգնող, հա, այդ ուժը լինենք, ոնց որ մենք իրենց թիկունքին կանգնած լինենք, ասենք ինչի կարիք ունես, ասա մենք քեզ կօգնենք, բայց դու ես անողը։ Մենք քո փոխարեն ոչինչ չենք անում, որովհետեւ ինչքան ուզում ես թեորիապես սովորի, ավելի լավ տպավորում է, երբ որ դու պրակտիկ ինչ-որ բան ինքդ անում ես։ Սա կայքի սկրինշոտն եմ արել, որ հավատակ, որ այս կայքը երեխեքը իրենք սարքում են, դեռ պատրաստ չի վերջնականորեն, դեռ ընթացքում է։ Եվ շնորհակալություն, այսպես ինձ փոքրիկ ներկայացեցի մեր նախագիծը, եթե ինչ-որ հարցեր ունեք, եթե կան մարդիկ, ովքեր մարզերից են եւ կուզեն համագործակցել, մենք միշտ շատ բաց ենք, շատ պատրաստ ենք, շատ ուրախ ենք։ Եվ կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Այո։ Մամսի 3-ին կարելի է կազմակերպել։ Այո։ Ամենակարճ պատասխանը ձեր հարցը։ Այո, համեցեք, հենց իրենք են լինելու, երեխեք հենց իրենք գիդերն են լինելու, իրենք դիմավորելու են, ամեն ինչ իրենք են կազմակերպելու, տրանսպորտը, ամեն ինչը իրենց կազմակերպածն են լինելու, համեցեք։ Ամսի 3-ին օշակա։ Շնորհակալություն։ Այլ հարցեր եթե կան։ Շնորհակալություն։ Ստեցյուն։ Խոսքս փոխանցեմ Ջուլին, որը կպատմի եւս մեր հետարքիր նախագծերից մեկի մասին։ Ողջույն բոլորին, ես Ջուլետան եմ, ինքս մարքեթինգի մասնագետ եմ, ՍԵՊ-ի անդամ եմ, ինչպես նաեւ Conception Summit-ի կազմակերպիչներից մեկն եմ, նաեւ դասավանդում եմ SMM օշականի պրոյեկտի շրջանակներում։ Ուզում եմ ձեզ պատմեմ մի շատ հետաքրքիր ու նոր նախագծի մասին՝ Arctic Workshop Exhibition and Talk։ Անունը արդեն հուշում է, որ ինչ որ չափով ինքը կապ ունի եւ արվեստի եւ արթիկի հետ։ Իրականում անվան ընտրությունը պատահական չի ընտրված, բայց տարածքի ընտրությունը շատ պատահական ստացվեց, դրա մասին մի փոքր ուշ կպատմեմ։ Մենք որոշել ենք, որ ձեր ձմեռը այս տարի կգունավորենք լրիվ նոր գույներով։ Ինչից եկավ այս որոշումը։ Ուրեմն ասեմ, ձմեռը մեր մոտ ընդհանրապես մի փոքր տխուր է լինում, ավելի մռայլ է լինում ու հետոնական դեպրեսիաներ հունվար ամսից հետո նորից պետք է վերադառնանք աշխատանքին, քաղաքում ակտիվությունը պակասել է ու իրոք նման իվենտների պակաս մենք բոլորս էլ զգում ենք։ Սա Conception Summit-ից մի լուսանկար ընդամենը, սա նեյրոգրաֆիկայի դասն է մեզ մոտ։ Այստեղ խնդրում եմ ուշադրություն դարձնեք, որ հետևի հատվածը արդեն մեր տաղավարից դուրս հատվածն է։ Այսինքն մենք չենք նախատեսել, որ այսքան մարդ ցանկություն կհայտնի մասնակցել նեյրոգրաֆիկայի դասերին, այնինչ մասնակիցների թիվը մի քանի անգամ գերազանցեց մեր պատկերացումները։ Սա պատահական չէր եւ միայն նեյրոգրաֆիկայի դասը չէր, որ այս տարբերակով անցավ մեզ մոտ, գրեթե բոլոր արտ միջոցառումները հենց այս նույն ֆորմատով էին անցնում ու մենք հասկացանք, որ ինքնակրթություն ինքնակրթություն, բայց մարդկանց պետք է ինքնակրթվել տարբեր ոլորտներում, այդ թվում նաեւ արվեստում, ինչու ոչ։ Ու հետաքրքրությունը այնքան մեծ էր, որ այստեղից էլ առաջացավ հաջորդ միջոցառման իդեան։ Ուրեմն միջոցառման նպատակները շատ-շատ են։ Ամենաառաջինը արթիկը մի փոքր փոխել, գունավորել։ Ինչու հենց արթիկը։ Երբ որ գնացել էինք մեր հերթական այցելություններից մեկի ժամանակ արթիկ, ցանկանում ենք տեղի մշակույթի տներից մեկ ուսումնասիրենք, տարածքը նայենք, նախ եւ առաջ մենք ապշել ենք ինչ հրաշալի տարածք կար արթիկում, որի մասին մենք ինքներս չգիտենք, եւ երկրորդ շատ տխուր մի պատմություն լսեցինք տեղացիներից։ Տեղացիներից մեկը պատմում է, որ ցավոք, եթե օրվա երկրորդ կեսին դուք գաք ու տեսնեք արթիկը, կտեսնեք որքան մռայլ է, դրսում նույնիսկ մարդ չկա, կարծես կյանքը մեռած լինի, ու դա տարվա գրեթե բոլոր եղանակներին։ Շատ տխուր է նման պատկեր տեսնել կամ լսել, բնականաբար սա չի վերաբերվում միայն արթիկին, այլ Հայաստանի շատ-շատ մարզերին է վերաբերվում, սակայն շատ կարևոր է եւ մեր առաքելությունն է հենց այդ տխրությունը, մռայլությունը դատարկությունը լցնել։ Երկրորդ, շատ ավելի կարևոր է մարդկանց օգնել ավելի մոտ լինել արվեստին, ինչ որ չափով մենք կյանքի բերման բոլորս էլ կապ ունենք արվեստի հետ, քիչ թե շատ, բայց
ցավոք մենք չենք ճանաչում շատ մեծ արվեստագետների, մենք ցանոթ չենք արվեստի շատ կարևոր ուղություններին եւ ինչու ոչ երբեմն մենք նույնիսկ վախենում ենք մեզ փորձել արվեստի ինչ որ մի ուղություններում անդադ նշելով որ մենք չենք կարող այնքան ժամանակ քան դեռ չենք փորձել իսկ արվեստը հասանելի է բոլորին ու բացի այդ որոշեցինք որ մեր այս միջոցառումը հնարավորություն կտա որոշակի հարթակցություն ստեղծել արվեստագետների մեջ ինչը եւս շատ կարևոր է միջոցառման ֆորմատն ու անցկացման վայրի մասին արդեն փոքրին խոսեցի, արտիկում է գտնվում Սամվելյանի անվան մշակույթի տուն, ցավոք, ինչու երբ որ ասում եմ, որ մենք չենք ճանաչում շատ ու շատ հայտնի նկարիչների, խոսքը նաև Վարազի մասին էր, Վարազի անունը երևի քչեր եք լսել, սակայն վերջինս շատ տաղանդավոր նկարիչ է, ով հայտնի է նաև Հայաստանից դուրս, եւ այսօր արտիկում իր անվամ գործում է մշակույթի տուն, սա մշակույթի տան մի փոքր պատկերն է, երբ որ առաջին անգամ այցելեցինք, հասկացանք, որ հենց այսպիսի տարածք է պետք մեզ արտ ֆորմատի միջոցառումների կազմակերպման համար, ինչու մենք ունենք շատ ոգեշնչող տարածք, տրամադրող միջավայր, զարդարված նկարներով, Վարազի ունենք սպիտակ պատեր, մեծ եւ շատ մեծ պատուհաններ, որոնք կապահովեն անհրաժեշտ ողջ լուսավորությունը նման ֆորմատի միջոցառումների անցկացման համար։ Եվ հենց այստեղից էլ առաջացավ իդեան, որ այո, արտիկում կանցկացնենք Art-IC միջոցառումը։ Ինչ ակնկալիքներ ունենք։ Մենք նախատեսում ենք 300-ից ավել մասնակիցներ ունենանք այս միջոցառման շրջանակներում։ Այստեղ կարող եք տեսնել, որ մեր տարիքային թիրախային խումբը գրեթե նույնն է, ինչ որ Conception Summit-ի կամ Ար հասարակ մեր առաքելությունները նշելու դեպքում 17-ից 35 տարեկան։ Իհարկե սա չի սահմանափակում ու այնպես չի, որ 40 տարեկան ոչ մեկ չի կարողանա մասնակցի։ Մենք սպասում ենք բոլոր տարիքային խմբերից ներկայացուցիչների, բնականաբար սա հենց այդ հետ դպրոցական, հետ համալսարանական տարիքն է, որը մեր հիմնական թիրախն է։ Բանախոսներ մենք ունենանք ըստ երևույթին եւ Երևանից, եւ Գյումրիից, եւ Ովքեր կարող են մասնակցել բոլորը, անկախ նրանից, դուք մասնագետ եք թե ոչ, հետաքրքրված եք, ուրեմն դուք պետք է մասնակցեք մեր միջոցառմանը։ Ինչ վերաբերում է մասնագետներին, մենք բաց ենք համագործակցությունների համար յուրաքանչյուր մասնագետի հետ, ով ինչ որ չափով, ինչ որ ձևով կապ ունի արվեստի եւ որևէ ուղղության հետ։ Ու այստեղ դա կարող է լինել եւ նորարարական արվեստ, եւ թատեր արվեստ, եւ բեմ արվեստ, եւ գեղարվեստ, ամեն ինչ։ Իսկ որպես մասնակիցներ արդեն կարող են մասնակցել նշված տարիքային խմբից եւ բարձ եւ ցածր բոլոր այն մարդիկ, ովքեր հետաքրքրված կլինեն միջոցառմամբ։ Այստեղ ինչպես տեսնում եք, օրակարգը մեզ մոտ այսպեսին է լինելու, տեղում անցկացվելու են պարապմունքներ ու շատ կարևոր է, որ նման ֆորմատի միջոցառումներ սովորաբար հենց այս տարբերակով չի որ գործում են Հայաստանում, դրանք կամ լինում են որոշակի փոխանցվող տեսական գիտելիքներ կամ ինչ որ ներկայացումներ, ցուցահանդեսներ, սակայն ոչ միշտ է մարդը կարող օրինակ գնալ ինչ որ միտեղ նստել ու 4 ժամ ուղղակի սովորել քանդակ ու իր ձեռով պատրաստել ինչ որ քանդակ։ Մեր խնդիրը ինքնակրթությունն է եւ ճիշտ գիտելիքի փոխանցում, այսինքն ոչ միայն տեսական գիտելիքի, այլ կոնկրետ հմտությունների։ Եվ եթե մարդիկը պետք է գան ու ուղղակի լսեն դասախոսություններ, կարծում եմ մի փոքր սա սակավ կլինի գիտելիքի փոխանցումը։ Հենց դա է պատճառը, որ մենք որոշեցինք այս անգամ ֆորմատը հնարավոր է եւ նույնիսկ անցկացնենք 2 օրում։ Տրամադրենք բավականին երկար ժամանակ մեր մասնագետներին ըստ խմբակների, օրինակ գծանկարը, գունանկարը, քանդակը կամ կավը բնականաբար կունենան 2 ժամից ավել հնարավորություն։ Միևնույն ժամանակ տեղում կլինեն դասախոսություններ եւ քննարկումներ, որտեղ կքննարկվեն արվեստի տարբեր ուղղությունների մասին, հայ արվեստագետների մասին, վերջինն այս մասին կծանոթանան եւ այլն։ Ու շատ կարեւոր է նաեւ կունենան կոլեկտիվ արվեստ, այսինքն այնտեղ կլինեն հատուկ հարթակներ, փոքրիկ, չգիտեմ, պատրամնիկներով նկարներ դրված, որոնց վրա բոլորս մենք կարողանանք գնանք, մեր հետքը թողենք, այսպես ասած, զարդարենք ու հետո դրանք ինչ-որ միտեղ կպահպանվեն, կամ մշակույթի տանը, կամ արդեն մեզ մոտ։ Շնորհակալություն, հույսում եմ բոլորովս կհանդիպենք Art-IC-ում, եթե կան հարցեր, լսում եմ ձեզ։ Շնորհակալություն։